ցանկացած թանկացում շատ վատ բան է, շատ վատ բան, առավել եւս, եթե առաջի անհրաժեշտության մտերտներն են ընդառնում, եթե ինչ-որ GB ավտոյի բանը, լամպը թանկացել է, ինձ հետաքրքիր չի դա, որևէ մեկին հետաքրքիր չի, բայց երբ որ բրինձն է կամ, չգիտեմ, հացն է թանկանում, պանիրն է թանկանում, կարակն է թանկանում, սա խնդիր է, ցանկացած ազգի համար է խնդիր։ Սա ես որ ոչ մի բան չեմ կարողանում արդարացնել, չեմ ուզում, որ թանկանա ուղղակի։ Մեր ժողովուրդը արժանի է, որ չթանկանա։ Մեր ժողովուրդը առանց դրանալ այնքան ծանր շրջան է ապրել այս տարիների ընթացքում, վերջի 26-25, երկրաշարժից հետո 28 տարի է անցկացրել, մեր ժողովուրդը արժանի չէ, որ իրեն հացը թանկանա, արժանի չէ, դա կմտածի նախագահը, կմտածի վարչապետը, կմտածի նորեկող նախագահը, դա իրենց խնդիրն է, բայց ես այդ կարծիքին եմ։ Իշխանության կողմում նշում է, որ գնաճը այդքան էլ սարսափելի չէ, սակայն մենք տեսնում ենք, որ այդ գնաճը բավականին ակնառու է, որին դեմ ելքը դուրս է եկել երթի։ Էլեկտրիկ Երևանի դեպքերը մտապահելով կարող ենք ակնկալել, որ նմանատիպ փորձեր կլինեն եւ այդուհանդերձ իշխանությունը գուցե ականջալուր լինի այս ընդվզմանը։ Էլեկտրիկ Երևանը ինչ նշանակում, բայց ես չգիտեմ ինչ ես ասում։ Ժամանակին հոսանքի թանկացման հետ կապված, որ դուրս եկավ հասարակությունը։ Ահա, չէ, Հայաստանում ես մի տարօրինակ բան եմ ասում, կարող եք զզահելի թվա, ուշադրի լսի։ Ես Հայաստանի պատմությունը փայլում գիտեմ, հայ ժողովրդի պատմությունը նկատի ունեմ։ Հայաստանում երբեք սոցիալական ապստամություն չի եղել, հացի համար ապստամություն չի եղել, Հայաստանում եղել է կրոնի համար ապստամություն, եղել է ես ինչ իշխանի կողմը, ինձ իշխանի կողմը ապստամություն, բայց որ հայ ժողովուրդը հացի համար ելնի ապստամբության տանարավոր բանչ, ապշելու բան է, մենք զարմանալի ժողովուրդ ենք, հիշեցնեմ կեզ նաև, ուծ է տանրանից է նաև, որ Հայաստան պետության մեջ 7000 դարվա ընթացքում, 10000 դարվա ընթացքում ստրկատելություն չի եղել, որպես կանոն հացի համար ապստամբության սրուկները մեր մեջ սրուկը չկա։